Ես իրոք ներողություն պետք է հայտնեմ նախագծի հեղինակներից, որովհետև իրոք մեծ աշխատանք է կատարվել նախագծի վերաբերյալ եւ ցավում եմ, որ ստիպված պետք է արձագանքեմ։ Ես ուզում եմ դուրս գայի, պարոն Բաբաջանյանը ստիպեց, որ ես մնայի, ես մնացել եմ եւ ես ուզում եմ ասեմ այն ինչ որ մտածում ասում եմ։ Ուրեմն պարոն Բաբաջանյան, գոնե մինչև վերջը ասեք, այո, այս իշխանության ուժը, այս գործադիր իշխանության ուժը, այս օրենսդիր իշխանության ուժը, այս քաղաքական իշխանության ուժը նրա մեջ է, որ այն չի ասելու դատարանին ինչ անի։ Բայց ես ձեզ հետ լիովին համաձայն եմ, որ անկախ դատական իշխանություն նշանակում է ոչ միայն այն, որ այլ իշխանության թևերը չեն ասում դատական իշխանությանը ինչ անի, այլ նաև որ դատարանը անկախ է որևիցե տեսակի էքստերնալ միջամտությունից։ Այստեղ ես ձեր դաշնակիցն եմ։ Իսկ ինչ վերաբերում է կարողանալ, չկարողանալ այլ հարցերում, կասկածող եմ մանգալի պարոն Բաբաջանյան, եւ մի բարձի վրա եմ ուզում կենտրոնանալ, եթե թույլ տաք, էլի։ Ես համաձայն եմ ձեզ հետ, որ դատական համակարգում լրջագույն բարեփոխումների կարիք կա, բայց այդ բարեփոխումները պետք է լինեն ոչ թե 1, 2, 3 Հայլանոս բարեփոխումներ, դրանք պետք է լինեն պերմանենտ բարեփոխումներ, որովհետև հասարակական հարաբերությունները զարգանում են, դատական իշխանությունը զարգանում է եւ մենք պետք է գնանք առաջ։ Դու գիտեք իմ մտածումը եւ դատական իշխանության յուրաքանչյուր ներկայացուցիչ գիտի իմ մտածումը բանի հարցում, դատական իշխանությունում պատահական տարերի հարցում, այդ մարդիկ ոնց պատահական հայտնվել են դատական համակարգում, այնպես էլ պետք է շատ արագ ազատեն դատական համակարգը։ Գիտեք, բայց հստակ մի հատ կանոն պետք է ասեմ, ես կավարտեմ հեսա իմ ելույթս, ես համաձայն եմ ցանկացած եղանակով մաքրել դատական իշխանություն։ Պայմանները հետևյալն են. այդ եղանակները պետք է լինեն արդյունավետ, այդ եղանակները պետք է լինեն իրավական, այդ եղանակները պետք է լինեն այնպիսին, որպեսզի համաուշ լինեն միջազգային չափորոշիչներին եւ ապացուցեն, որ Հայաստանի Հանրապետությունը իրավական պետություն է, այլ ոչ թե հակառակը։ Տեսնենք ձեր նախագիծը կքննարկենք, պարոն Բաբաջանյան։